Նպատակահարմար գտնում եք աշխատանքային օրերս գրքի փոփոխությունը։ Այո։ Չեմ էլ լսում, էլ չեմ զբաղվում այդ հարցով, ազիգ։ Ինչ համար չէ։ Գտնեմ, որ դա պետք չէ դրույք այդ ձևի կատարել։ Ոչ։ Չեմ կարծում, որ ինչ որ մի լավ արդյունք լավ բանի համար լինի այդ փոփոխությունը։ Դե ես արդեն աշխատել վերջացել եմ, չեմ կարող ասել։ Քանի որ ծանոթ չեմ, չեմ կարող կարծիք հայտնել։ Չեմ կարող ասել, քանի որ ես չեմ հետաքրքրվում այդ օրենսդրությամբ։ Տեղյակ եք, որ նոր փոփոխությունների արդյունքում դուրս է հանվում աշխատանքային գրքույկը, ինչպես նաև ներմուծվում են այլ նորամուծություններ։ Տեղյակ չեմ։ Չէ, տեղյակ չեմ։ Ահա տեղյակ եմ դրա մասին։ Ոչ։ Ոչ, ոչ։ Դե կյանքը տանում է դեպի ամեն ինչ էլեկտրոնային, ինձ թվում է, որ դեղ վատ բան չկա։ Ոչ։ Ես տեղյակ չեմ։ Չէ, փոփոխություններից չէ։ Էդ լսել եմ։ Մի թեթև։ Ես այս տարիքին աշխատում եմ, աշխատակային գրքույկս տեղայինը ոնց պիտի անեն էլեկտրոնային հետ, ոնց է, ես չեմ հասկանում։ Ինչ կցանկանայիք փոխել աշխատանքային օրենսգրքում։ Ոչ, կցանկանայի, որ ավելի լավ լինի, էլի։ Մի քիչ ազատ լինենք, անկախ լինենք, մարդ պիտի իր մեջ անկախ լինի։ Օրենսգրքին հիմա ով անա, ով ոնց ուզում է, այդպես է շարժվում։ Աշխատանքային օրենսգրքում փոխել աշխատավարձի բարձրացումը, եթե դա մտնում աշխատանքային օրենսգրքի մեջ, եւ կար ժամանակամիջոց ժամանակը հատված, որտեղ 12 ժամ ենք աշխատում եւ քիչ աշխատավարձ ենք ստանում, որ այսօրվա համար մեզ շատ քիչ է բավարարում գոնե մեր օրվա ծախսերը անելու համար։ Նախ եւ առաջ աշխատանք տվեք ժողովրդին, հետո նոր փոփոխության ենթարկեք։ Դե բնականաբար ավելի շատ կմեծացնեի աշխատավորների իրավունքները, պայմանների, իրավունքների պահպանության։ Մոտեցեք 40 աշտան ջերմաշտանի տակ եւ ավելի բարձր աշխատանք աշխատում ես, կարողա չլինի անպատասխան պայմաններ։ Աշխատողների ո՞ր իրավունքներն են հիմնականում խախտվում։ Աշխատանքը շատ է, իսկ աշխատարձը շատ քիչ։ Մենք ինչ որ ես եմ նկատել, դա կարող եմ ասել։ Մի քիչ իրավունք ունենան էլ աշխատողները։ Մենք որտեղ որ աշխատում ենք, մենք մենակ պարտավոր ենք, պարտականություն ունենք, բայց իրավունքներ չունենք։ Լրիվ ոչ մի օրենք չկա աշխատողի համար։ Ես 78 տարեկան մարդ եմ, աշխատում եմ, էլ ինչի մասին է խոսքը։ Այդ բոլորն է խախտվում են, էլի, որ այնտեղ ինչ օրենք կա, որ օրենքով են անում։ Ոյ, շատ իրավունքներ են խախտվում։ Մարդիկ աշխատաժամանակը շատ երկար է, որ աշխարհում երևի ոչ մի տեղ չկա։ Ոչ, նման իրավունքներ չեն խախտում։ Այդպիսի խախտումների կոնկրետ չեմ կարող ասել, որ բախվել եմ, բայց ամենայն դեպս կարծում եմ նման խնդիրների ավելի շատ բախվում են մասնավոր կազմակերպությունների աշխատողները։ Չեն խախտում։